բիզնես եւ մարդու իրավունքներ։ Մեկօրյա միջազգային համաժողովին մասնակցում են դեսպաններ, միջազգային փորձագետներ, հասարակական կազմակերպություններ, պետական մարմինների ներկայացուցիչներ։ Հանդիպմանը քննարկվել է մարդու իրավունքների, բնապահպանական հարցերի եւ բիզնես գործունեության փոխկապակցվածությունը, Եվրոպայի խորհրդի ընդունած գործիքակազմի եւ մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումների համատեքստում։ Համաժողովը իրականացվում է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքները եւ բիզնես ծրագրի շրջանակներում, դա բազմակողմանի ծրագիր է, որ շրջանակներում մենք աշխատում ենք տարբեր Եվրոպայի խորհրդի անդամ պետությունների հետ, ներառյալ Հայաստանի հետ։ Ծրագրի շրջանակներում համաձայնության ենք եկել մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ, որպեսզի անցկացնենք այս ուղղությամբ միջոցառում Հայաստանում, բարձրացնենք իրազեկությունը խնդրի շուրջ եւ ներկայացնենք նաև միջազգային փորձը այս ուղղությամբ։ Գործարարության ոլորտում իրավունքների պաշտպանության եւ կորպորատիվ սոցիալական պատասխանատվության վերաբերյալ խնդիրներ առանցքային դերակատարություն ունեցող թեմա է, որին մեծ ուշադրություն չի դարձվում, նշում է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը։ Հավելում, գրեթե չեն կազմակերպվում ընդգրկուն քննարկումներ եւ միջոցառումներ խնդրի վերաբերյալ։ Այդ է պատճառը, որ որոշեցինք այս տարի նաև կենտրոնացումը պահել հենց այս խնդրի ուղղությամբ, մի քանի հանգամանք նկատի ունենալով։ Առաջին հերթին այն, որ ըստ էության գործարարության ոլորտում չափազանց կարևոր է գործունեությունն իրականացնել մարդու իրավունքների նկատմամբ պատասխանատու վերաբերմունքի պահպանմամբ եւ ապահովմամբ, մասնավորապես երաշխավորելով գործարարության ոլորտում նաև թե շրջակա միջավայրի նկատմամբ պատասխանատու վերաբերմունքը, թե մարդու իրավունքների նկատմամբ պատասխանատու վերաբերմունքը եւ երաշխիքների ապահովումը։ Անահիտ Մանասյանի համոզմամբ կարևոր է, որ պետությունը ևս գործարարների համար ձևավորի բարենպաստ միջավայր գործունեություն իրականացնելու համար։ Այդ պատճառով որոշվել է ձևավորել նման հարթակ, որին մասնակցում են տարբեր ոլորտների ներկայացուցիչներ։ Իսկ համաժողովի օրակարգում ոչ միայն միջազգային ներդրումների ու բիզնես իրավունքի, այլև պետությունների դերի հետ կապված հարցերն են՝ պատասխանատու բիզնես վարքագծի խթանման ու արդար մրցակցային միջավայրի պահպանման համատեքստում։ Լիանա Խաչատուրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։